Երկու, կարծում եմ, ամենաարդյական հարցերը մեր քաղաքացիներին հետաքրքրող հետևյալն են. Արդյոք երբ ինչ արագությամբ են վերականգնվելու ավիափոխադրումները և հանրակրթական հաստատությունները երբ են վերադառնալու իրենց ավանդական աշխատանքի մեթոդներին, ինչպես եք պատրաստվում այս ընտրությունները կատարել, մի կողմից բնականաբար միշտ կա վարակի հավելյալ տարածման ռիսկը, մյուս կողմից էլ հասկանում ենք, որ հատկապես հանրակրթության ոլորտը շատ տուժեց այս ամիսներին, քան որ հերակակրթությունը իհարկե շատ լավ է, բայց երբևէ չկարող փոխարինել ավանդական կրթությանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ենգիբարյան, մեր նպատակն է լինելու անել հնարավորինս, որպեսզի սեպտեմբեր ամսից սկսած արդեն հանրակրթական դպրոցները իրենց աշխատանքը վերականգնեն ոչ առցանց, այլ հենց տեղում նորմալ ռեժիմով, որոշակի կանոնների պահպանմամբ, և ես նշեցի, որ ներառյալ հանրակրթության ոլորտում, մի քանի այլ ոլորտներում այս պայդրությամբ սահմանվում են կանոններ, որոնք որ հետագայում հնարավորություն կտան այդ ոլորտներում աշխատանքները կազմակերպելու առումով, ինչ վերաբերում է ավիափոխադրումներին, այս պայդրությամբ դեռևս քննարկվում է մասնավոր չվերթների ընդամենը քանակի ավելացման հարցը, ինչ վերաբերում է ընդհանուր ավիափոխադրումների վերականգնմանը, դա կարծում եմ նաև պայմանավորված կլինի արտակարգ դրության ռեժիմից դուրս գալու հետ, կապված համավարակի տարածման ինտենսիվության հետ, և այդ տվյալներից ելնելով համապատասխան որոշումները կկայացվեն, բայց այս փուլում, պարոն Ենգիբարյան, ինչպես նշեցի, ավիափոխադրումների, մասնավոր ավիափոխադրումների քանակների ավելացման հարցն են քննարկում։